Ունեցել եմ այս ինֆորմացիան օրերին եւ այսօրվա ընթացքում դրա մասին խոսել։ Մենք հենց այդ քննարկումների փուլի մեջ ենք եւ մեզ առաջին հերթին հուսում են այո իրավական հիմնարկումները պատճառաբանել են, եթե օրենքների համապատասխանություն օրենքների բաժին համապատասխանություն հայցի մեջ չլինի, այն պարզապես կմերժվի եւ դրա համար դա անշուշտ կարեւոր է։ Մենք հենց ինքը գտնում ենք այդ քննարկումների չեք միանալու ստորագրավ, 27 ստորագրավ, ձեր պրոֆեսիոնալիզմով մի կորզեք ինձանից են պատասխանել, որոնք ուզում եք, ոչ, մենք քննարկումների փուլում ենք հիմա, այդ թվում, որքանով որ ես տեղեկացա Նիկոլ Փաշինյանի հետ մի պատվիրակության կազմում ենք Լեռնային Ղարաբաղի հանրապետություն, որքանով որ ես տեղեկացա նրանց, իրենք ունեն նույն մտահոգությունների շուրջ հիմա քննարկում։ Ձեր քարտը հայտել եմ այդ առումով եւ ինչը վերաբերում է ընդհանրապես չեմ մասնակցելու գործընթացին, դա նոր երևույթ չէ, մեր խորհրդարանում պաշտպանակի օգտագործվում է նաև դիմության կողմից։ Ես չեմ կարծում, որ այստեղ կա իրավական խնդիր սահմանադրության դիմաց։ Բայց 77-րդ հոդվածն են հենց մեջ բերում։ Դուք հասկանալի եք, այլ բազմաթիվ հոդվածներ մեջ բերել, բայց դա դեռ չի նշանակում, որ հարցադրում են իմ հաշտոցը։